չես խոսում։ Վստահ ես։ Ասում եմ, հայրը հենց նոր դուրս եկավ բժշկի մոտից։ Ես էլ հասկացա, որ դու ասում ես, որ հայրը բժշկի մոտից է նոր դուրս եկել, բայց հնարավոր չի, որ բժիշկները սխալված լինեն։ Ոնց կարող է բժիշկը սխալվի։ Դու էլ ինձանով հպարտանաս։ Հպարտը։ Ես ամեն ինչ կանեմ, որ դու իսկապես հպարտանաս ինձանով։ Եվ ես քեզ ապացուցեմ, որ հենց այն սոնան եմ, որ դու ուզում ես տեսնես։ Ում դու պատկերացրել ես այսքան տարիների ընթացքում։ Հենց հետաքրքիրը, ես հենց քո հետ եմ, ոնց որ քո ասած սոնան լինեմ։ Նարեն չեմ, քո Սոնան եմ։ Ահ, ես հիմա պետք է հրամանատարի հետ հանդիպեմ։ Ինչի՞։ Կարևոր է, գործ կա։ Բայց ինչի՞։ Ես հետաքրքիր է։ Ճիշտ այդպես։ Մենք նոր զորավարություններ էինք նայում, չէ՞։ Լավ ես։ Շատ։ Հենց դրա համար պետք է հիմա գնամ և արդյունքները քննարկենք, հասկացա՞ր։ Փաստորեն, պետք է գնաս քո կարծիքը հայտնես։ Փաստորեն։ Դե ես գնամ Արսենին գտնեմ, իր հետ մնամ, մինչև դու վերջացնես։ Լավ։ Չէ, վաղը, պետք է աննայի հետ խոսեմ։ Դե էտ, մի խոսքով էլի պետք է բան ասեմ, հետո կզանգեմ։ Լավ մարա, կզանգեմ հետո, որ։ Լուսին է ինձ մի քիչ ջուր բեր։ Լուսին է ջուր բեր ինձ։ Լավ ես։ Լավ եմ, ջուր բեր։ Ապրես։ Որքու ճան ես, ինչ ավիճակատ, որ տաղաց ես գալիս ես տեսքով։ Լուսին է, հիմա կգնամ լոգան կնդունեմ, շորես կպոխեմ, հանգստեց ինչ։ Լրիվ փոշու մեջ կորած ես, գոնե գիտես։ Գիտեմ, գիտեմ։ Իսկ փողոցում կեզ տարօրինակ չէին նայում։ Լուսին է, ես չեմ նայել, փողոցում ինձ ով է նայում, ով չի նայում, ուղղակի ես ընկել եմ։ Ոնց ընկել ես։ Ինկել եմ հողի մեջ։ Այս թված հողերի հետ ես խաղացել։ Լուսին է, մի անհանգստացիր, ես ձեր բազմոցը չեմ կեղտոտի, լավ։ Լավ, բայց մազերիդ փոշին։ Ախ, Լուսին է, ես հիմա ընդհանրապես չեմ ուզում տրամաբանել քեզ հետ, որտև հոգնած եմ, շատ հոգնած, ես գնում եմ լոգան կնդունել և հագուստս փոխել։ Աննա։ Հա։ Ինչ կա, անհանգիստ եմ, չես զանգում։ Բժիշկը դուրս է եկել մոտից, Լուս։ Ու ինչ ասում։ Ոչ մի լավ բան։ Այսինքն։ Բարև։
Ինչ կասա, ոնց է։ Լավ չի։ Ապերնոր նարեի կուրսեցում է տնկերում տեսա։ Աննային։ Աննային, ասեց, որ բժիշկը ինչ-որ պատվան ասա։ Ասում են, ողնաշարն է վնասել, ինչ-որ մեքենայից կիսով չափ ընկել, լավ չհասկացա։ Հա, գիտեմ։ Այսօր պատահական ասում էի, տեսա, որ վթարը մոտեցա ու տեսա, որ կարոն էլ մի խոսքով կարևոր չի ես եմ բերել հիվանդանոց իրանը։ Ասում չի կարելի, հա՞։ Ավտեղ ես գտել։ Հա, չէ։ Նարե, չես ուզում խոսենք։ Ինչի մասին։ Դե խոսենք, շտապելու տեղ չունես, չէ։ Այսինքն Արսեն։ Դե այսինքն ասեցինք հետո կխոսենք, հիմա ուզում խոսենք։ Նարե, Արտուր իմ ընկերն է։ Արսեն, իմ ընկերն էլ է։ Ոնց որ դու, ոչ մի տարբերություն չկա։ Ուղղակի իմ մասին ստացվեց, ամեն ինչ կանցնի, ու կլինի առաջվա նման։ Որ առաջվա, Նարե։ Ես ինչքան գիտեմ, երբեք ձեր հարաբերությունները քո ու Արտուրի նորմալ չեն եղել։ Դու որ առաջվան է նկատի ունես։ Արսեն, ինչ ես ուզում իմանաս, կասես։ Նարե ջան, դու հասկանում ես, որ մենք չենք կարա մեզ նես պահենք, որ իբր ոչինչ չի եղել։ Շատ լուրջ բան է եղել, Արտուրը նշան է հետատվել։ Հասկացա Արսեն, հետո։ Իսկ ես թվում ա, որ չխոսես, պրոբլեմները վերանալու են։ Ինչ ես ուզում, որ ասեմ։ Նարե, իսկ ինչի է Արտուրը այդքան վստահ, որ դու իրան սիրում ես։ Չգիտեմ Արսեն, սխալվում ա։ Հաստատ։ Հաստատ։ Իսկ ինչ ես խոսապում մեզ խոսալության։ Ընդհանրապես չեմ խոսապում, ուղղակի ինձ հաճ այս խոսակցությունը։ Այսինքն։ Ինչ այսինքն։ Արսեն, պարզ չի քեզ, հերիքը հանգիստ թող ինձ, կարա։ Չէ, ոչ մի բան պարզ չի, ուզում եմ խոսենք։ Ես չեմ ուզում խոսեմ։ Ու վատնենա, որ դու ինձ խափում ես, իսկ ճիշտն ասա։ Արսեն, ես պարտավոր չեմ քեզ ոչ մի բան ասելու։ Հա, դե հանգիստ թող։ Լավ է։ Սպասի։ Ալո։ Նուս։ Ինչ ա եղել։ Ես ուղղակի չեմ հասկանում, ամբողջ օրը չես զանգել։ Բացատրես ինչ ա կատարում։ Նուս նոր է մարտնացել։ Ինչ ա եղել, Սաշ։ Ոչ մի բան։ Բակում նստած եմ։ Լավ։ Իսկ այսօր հանդիպելու ենք։ Նուս պետք է փաստաբանին տեսնեմ, չգիտեմ։ Իսկ ես չեմ հասկանում, չես ուզում ինձ տեսնել։ Նուսի իհարկե ուզում եմ։ Էլի դատի օրը մոտենում ա ու դու սառում ես, չգիտեմ, չես ուզում հետս խոսել, ի՞նչ ա կատարվում։ Ասում եմ, չէ՞ որ պետքա փաստաբանի հետ խոսեմ։ Էդ ուղղակի պատճառ ա, դու պատճառ ես բռնում։ Լուս լավ էլի, խնդրում եմ։ Էլի սկսվես, չէ՞, ուզում ես հեռու պահել ինձ, չէ՞, ինչի։ Լուս փաստաբանի հետ խոսեմ, գործերս կավարտեմ ու կզանգեմ քեզ։ Քեզ թվում ա չեմ հասկանում, ինչ ես քեզ տենց պահում։ Լավ, լուս կզանգեմ։ Չա փոխվել, Սաշ։ Ոչ մի բան չեմ հասկանում։ Ես այսքան ուզում եմ քեզ տեսնեմ, իսկ դու… Մի րոպե էլի։ Ոնց հա Կարոն, կարող ենք մտնել գոնը մի րոպե։ Ոչ, անգամ ծնողներին թույլ չեն տվել։ Իսկ ո՞նց ա ինքը։ Դեռ վերակենդանացման բաժնում ա։
Իսկ երբ կկարողանանք մտնել մոտը։ Շատ կարճ ժամանակով։ Հիմա լավ կլինի տուն գնաք, միևնույն է, այսօր նրան չեք տեսնի։ Որտեղ են Կարոյի ծնողները։ Մաման լավ չէր, տարել են հիվանդասենյակ, որ պարկի ոնց էր։ Երևի մենք էլ գնանք, հա։ Ես կմնամ։ Հալա Վաշոտ, արի մենք գնանք, որտեղ խանգարում ենք, տես հիվանդներ կան, հետո էլի կգանք։ Կապ չունի Աննա, ես մնում եմ։ Բայց ախր խանգարում ենք, է, տես շատով ենք։ Դա էլ ճիշտ։ Համ էլ ես էլ երեկոյան կգամ։ Իսկ Նարայից տեղյակ ես։ Նարեն քաղաքում չի։ Չգիտի։ Չէ, դեռ ոչինչ չգիտի։ Լավ, արի երեխեքին ասենք դուրս գանք։ Երեխեք, մենք գնում ենք, դուք էլ դուրս եկեք։ Լավ, Աշոտ ջան։ Գրիգորյանն է զանգել։ Չէ։ Ինչ ա եղել, անհանգիստ ես։ Չէ։ Ես գնամ ներս, հա։ Գնալեք։ Գնա տղա ջան։ Բայց ինչ ա եղել։ Մի տեսակ ես։ Չէ, ոչ մի բան, նորմալ է։ Գնա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կարող եմ ներս գալ։ Ներեցեք, Գրիգորյանը տանը չի։ Ես Սաշի մոտ եմ եկել։ Դուք Սաշի հայրն եք։ Հա։ Ներս եկեք։ Շնորհակալ եմ։